Ինչից սկսվեց ամեն ինչ, այս եւ այլ հարցերի պատասխանելու համար Շիրակի պետական համալսարանի ռեկտոր Սահակ Մինասյանն իր ձևակերպման ուսանողների պահանջով հանդիպեց վերջիններիս հետ։ Ընթերցած գնաց ուսանողների ցանկության ու հանդիպմանը հրավիրվեցին նաև ԶԼՄ ներկայացուցիչները։ Համալսարանում ցակած խնդիրը սկսվեց ին պաշտոնավարման օրվանից գրվող անստորագիր նամակներից, ասաց Սահակ Մինասյանն ու նշեց, որ խոսելու է ամեն ինչի մասին բաց տեքստով։ Ամեն ինչ նոր մաքուր էջից սկսելու իր մտադրությունը մասամբ իրականացավ, որոշել էր նախկին ղեկավարների գործունեությանը չանդրադառնալ, սակայն համալսարանի շուրջ ծավալվող տարբեր խոսակցությունները ստիպում են որոշ խնդիրներ ուղիղ բարձրաձայնել, ասում է Սահակ Մինասյանը։ Ուսանողը ավարտելով բակալավրի ծրագիրը բարձր մոգերով դիմում է մագիստրատուրա ընդունվելու պետականաբար հավակնելով պետական պատվերի տեղ զբաղեցնել։ Խորտորում են, մանրամասները չեմ կարող ասել, թե դու մի դիմի հիմա, քո տեղը կանցնի տղա, ունենա տարկետման իրավունք, բուի ղեկավարությունը, կմուծի վարձավճարը, հիմա ուսանողը բողոքում է, բուին պարկե 300,000։ Աջորդը, բանակից զորակոչված մեր մի քանի ուսանողներ, տարբեր առիթներով դերևս չզորակոչված ուսանողներ ասել են, որ որոշ իրենց համակուրսեցիներ, օգտվելով արտերկրի քաղաքացիություն ունենալուց, ապօրինաբար օգտվում են տարկետման իրավունքից, ոչ լիարժեք փաստաթղթային լրակազմ չունենալով բուհում։ Փոքր մեկնաբան եմ, ցանկացած արտերկրի քաղաքացի, եթե սովորում է Հայաստանի Հանրապետության պետական ուսումնական հաստատությունում, պարտավոր է հաշվարվել կամ տեղի զինվորական կոմիսարիատում, կամ տվյալ երկրի դեսպանատանը, կամ հյուպատոսարանում, և հաշվարման քարտի մասին հատուկ տեղեկանք ներկայացնել անձնական գործում։ Ստացվում է, ուսանողը ոչ իր երկրում է հաշվարվում, ոչ մեր երկրում։ Երբ ելնելով այս հանգամանքներից հանձնարարվեց ուսանողների անձնական գործերի գույքագրում կատարել հստակեցնելու համար, թե որ ուսանողների մոտ է առկա փաստաթղթային պակաս, կրկին Երևան եկան անստորագիր նամակները, ասում է համալսարանի ռեկտորը։ Ուսանողները չկարգավորված խնդիրներ ունեն այս պահին կապված վարձավճարների ձեղչերի հետ։ Որոշ կենկաններում ցուցակները հրապարակած ուսանողների ձեղչերի հետ կապված, ասում եմ, հրաման պարտավորապես հայտարարում չկա, այն տվել է ձեր նախնական վերջնական քննարկման։ Ավարտ հետո ուսանողների մոտ թվում բռնող հնարավոր է։ Չէ, թող չէ, բայց չէ, հրաման չկա, ուսանող հո հիմնարեկան չի, որ արդեն մի քանի օր դիմել է։ Չէ, ասենք որ չէ, հիմա տեսեք, դա էապես չի կարող փոխվել։ Այստեղ խնդիրը ես խորած այդ մասին խոսել, միայն մոգով ձեղ կատարելու մասին, ոչ մի կանոնակարգում միայն մոգով ձեղ չկա, բայց քանի որ մեր մոտ ավանդույթ կա, այն աշխատանական է մարման տարում, մենք միանգամից չենք փառում, բարձր հիմա էլ ենք արել միայն մոգով ձեղ։ Ուսումնական առարկաներին հատկացված եւ դասապրոցեսի ժամանականակի հետ կապված եւս կան խնդիրներ, որոնք պարզաբանման եւ հստակեցման կարիք ունեն։ Տարակուսանքի առաջացել ինձ մոտ այն փաստը, որ 160,000 ժամ ընդհանրական մեր բուհում ընթացիկ տարում անցկացվելու է, պարապմունքի անցկացվելու 160,000 ժամ։ Սա այն պարագայում, երբ բուի ուսանողությունը էապես նվազել է, իսկ նախորդ տարիների համեմատականով, որտեղ պարապվել է 130,000, 150,000, հարգևոր ժամանակը նվազեր։ Ես եկել եմ այն պահին, երբ դասապաշումը կատարված էր, ուղղակի վավերացրել եմ, հաստատել եմ իմ ստորագրությամբ և կնիքով։ Մեր բուհում ուսումնական պարամունքներ անցկացվել են այնպիսի խմբերում, որոնց համակազմում կա, ասենք, 116 ուսանող։ 116 ուսանողով 13-14 թվականին իրականացվել է հայ ժողովրդի պատմության 10 ընթաց։ Մինչև այսօր փնտրում են բուհում այնպիսի դասասենյակ, որտեղ կթեղավորի 40-ից ավել մարդ չեմ գտնում։ Շարկված թեմայի նաև դահլիճի վերանորոգման հարցը Սահակ Մինասյանը ֆինանսական հաշվետվություն է ներկայացնում։ 110-120 միլիոնների շարկման պատճառներ ասել։ Համասարանը շահել է համաշխարհային բանկի դրամաշնոր, որով կահավորվելու է կոնֆերենս դահլիճը, եւս երկու հեռավար ուսուցման լսարան, մեկը սա, որ դեռ նստած ենք։ Դրա համար դահլիճի համար հայտարարված 33 միլիոնը միլիոնով սկսվում և ավարտվում է դահլիճի վերանորոգում։ Ընդհանուր առմամբ շինարական մրցույթը հայտարարվել է 3 տարբեր մասերով 80 միլիոնի շրջանակներում։ 33 միլիոն դահլիճն է, 34 միլիոն ավելի թանկ է զբաղվածության ինտելեկտուալ կենտրոնը։
որտեղ այն գրեթե սկսվել է զրոյից։ Բուհում արդեն գործում է քաղաքակիրթ սպասարկման բուֆետ, այն վերանորոգվել եւ բերվել է պահանջվող նորմերի։ Բուֆետը Շիրակի պետական համալսարանի բուֆետն է, շահագործում է համալսարանի կողմից։ Որպեսզի հաջորդ հարցը խախեն, ինքնածախսածացման պայմանով համալսարանի հաշվին, համալսարանի բյուջեից աշխատարանը կստանա մինչեւ դեկտեմբեր ամիս, հետո հետ վերադասելու պայմանով, որպեսզի իրենց հասույթով այն փակեն։ Սահակ Մինասյանը նաև ընդգծում է, որ համալսարանը մինչ ղեկավարության անցնելը չի ունեցել հիմնական աշխատող։ Բոլոր աշխատակիցների հետ կնքված են եղել պայմանագրեր, առավելագույնը 1 տարի ժամկետով ստացել են ցածր աշխատավարձ, այլ խնդիր էլ կա։ Վերջին 10 տարիների ընթացքում, մոտ 10 տարիների ընթացքում մեր բուհում խախտելով Հայաստանի Հանրապետության բարձրագույն կրթության կազմակերպման բոլոր տեսակի ընթացակարգերը, ոչ դասախոսի, ոչ դոսենտի, ոչ ասիստենտի անդրություն չի իրականացվում։ Անդրադարձ եղավ նաև բուհի խոնավնկուղում մնացած եւ տարիներ շարունակ չօգտագործված այսօր արդեն շարքից դուրս եկած գրքերի շուրջ ցակած խոսակցություններին։ Անցած Եղխորյանին ենք մենք ինչի հրատարա։ Բոլոր գրքերը, որոնք որ դիտանին են, պետք են տեղափոխել են կամբյոն, մնացածին կպնել հնարավոր չի ուղղի ինձ։ Թափիկ են, խոշիացած գրքեր են ասում։ Այսինքն տեսաժողովում են Եղխորյանի հետ կատարվել։ 1988-ից հետո երբեք գրքային ֆոնդի գույքագրում չի իրականացվել։ Ոչ մի փաստաթուղթ չկա նկուղում պահված գրքերի թվի մասին։ Հիմա ոչ մի գիրք նկուղում չկա, հետագայում էլ չի լինի, կահավորվում է նոր սրա, մեկ առ մեկ գրանցվում է արկա գրականությունը։ Շուտով իր դռները կբացի նաև բանականության բանալի սրահը, որը նախատեսված կլինի կոնֆերանսների, արտերկրի պատվիրակների ընդունելությունների ու ցանկացած ներկայացուցիչական միջոցառումների համար։ Նաև ուսանողներն այստեղ կկարողանան հավաքվել եւ իրենց ծրագրերը քննարկել, ընդունել այլ բուհերում սովորող իրենց ընկեր ներին։ Բուհի արդիականացման ուղղված բոլոր ծրագրերը ժամանակի պահանջ են, մասամբ նաև հրամայական ժամանակակից բուֆետ հանդիպումների սրահ, չոր նկուղ հարմարավետ լսարաններ ունենալը ոչ թե շռայլություն, այլ տարական անհրաժեշտություն է։ Միայն թե ցանկացած նորամուծություն, ինչպես ամենուր համալսարանում եւս ունեցել է եւ ողջունողներ եւ ընդդիմացողներ։ Դրանց մասին խոսելու եւ տարակարծություններին վերջ տալու նպատակով կազմակերպված այս հանդիպումը վերջինը չի լինի։ Այսպես համոզված են եւ ուսանողները եւ ռեկտորը, քանի որ ըստ նրանց ընթացի խնդիրների մշտական բարձրաձայնումը արակարգավորումը միայն կկանխի դրանց հետագա զարգացումն ու խորացումը։ Արմենու Հիմինասյան, Կարապետ Առաքելյան, Նորագից։